Մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի տեղավորվենք 6 ամսյա ժամկետի մեջ, բայց օրինակ այսօրվա հանդիպումը հետաքության պետի հետ նոր խնդիրներ, նոր ուղղություններ բացեցին, որը նշանակում է հարյուրավոր էջեր փաստաթղթերի նոր պահանջ, ուսումնասիրություն, փաստաթղթեր, որոնք լույս են սփռելու բանակի կառավարման էֆեկտիվությունը բարձրացնելու խնդրի համար, և կարծում եմ մեր աշխատանքը նաև, ինչքան ես հասկացա պաշտպանության նախարարի հետ վերջին զրույցից, որ մեր աշխատանքը ինչ-որտեղ նաև բարձրացրել է այս պահին գլխավոր շտաբի սպայակազմի աշխատանքային կուլտուրան, որտեղ մենք հիմա որ պահանջում ենք, իրենք ձգված են, որտեղ սկզբից մի քիչ ուրիշ ձև են պատկերացնում, երբ որ քարտեզ լինի, դա մատյաններ լինեն, իրենք հասկանում են, որ այստեղ ինչքան էլ սկզբից շարարկում էին անփորձ բան, այստեղ փորձի ու անփորձության խնդիր չկա, փորձը և անփորձությունը միտված է, թե աշխատանքի նկատմամբ ինչ վերաբերմունք կա։ Ապրիլյան են թեմանը, որտեղ որևէ մեկը չի կարող անտարբեր լինել, չի կարող թերանա, կարող այդ պահին ինքը ինչ-որ բան պակասա, բայց այսօր մեր հանձնաժողովի նույնիսկ կին անդամ էմպիսի հարցեր է ուղղում, որ ես կողքից հենց հպարտանում եմ, որտեղ շատ պրոֆեսիոնալ հարցեր է տալի, և պրոֆեսիոնալ հարցեր տալիս են բոլորը, բոլորը անխտիր, նախ մենք պատրաստվում ենք, երկրորդը ընթացքում էլ չէ, հարցեր են առաջանում, որովհետև եթե մենք պատրաստում ենք, ենթադրենք 40 հարց, օրը ավարտվում է տվյալ անձի հետ մոտավորապես 200 հարցի շրջանակում, պատկերացնում եք ծավալ այդ հարց, պատասխան, այսինքն ինքը գալիս է, լրացնում է բոլորը, և մենք դա այդ ամբողջը ձայնագրվում է, ամբողջությամբ որևէ բառ, որևէ նյութ չի կորելու։ Պարոն Քոչարյան, իսկ ուղղակի ճշտող մի բան, զինվորներին սկզբում լսեցիք, ուղղակի տեխնիկապես եմ ուզում հասկանալ, սկզբում լսել եք զինվորների, զինծառայողների, առաջին պաշտոնյանն էր, որին դուք լսում էիք։ Ես ինչ եք ասում, որ ասի իրան Շպապյանը, որ Լիաչինի միջանցքում անդադ հետևում է, թե ով ա գալիս դեր գնում։ Այսինքն պաշտոնյաներ էլ։ Պաշտոնյաներ էլ չէ՞ հետևում, թե՞ չէ հետևում։ Չի, այսպես չի հայտնվել։ Պաշտոնյաներ եղել են, լինելու են և լինելու են ամբողջ ցանկի ծավալով և մի բան էլ ավել։ Ասեմ ձեզ, բա ինչ եք կարծում, հետաքրքրությամբ պետին կանչելուց առաջ պետք է ուրիշ մարդկանց լսած լինեմ, չէ՞։ Բա հարցերը ինչի՞ համար ենք տալի, ինչքան թուղթ պիտի կարդանք և ինչքան մարդ պիտի լսած լինենք, որ գանք այս մակարդակի վրա։ Հիմա իրեն լսելուց հետո պետք է գնանք մեկ այլ մակարդակի վրա, հետո պետք է գնանք պաշտպանության բանակ, այդ ամբողջը գալու է պարզի, թե վերջին հաշվով մենք ինչ ունենք, ինչ ենք ունեցել։ Մտահոգիչ պատասխաններ լսեցիք Կարապետյանից։ Դուք մեր դեմքին նայելուց այդ հարցի պատասխանը պետք է արդեն ունենայիք։ Նախկին գերագույն խաղավոր ժամանակ։ Նախկին գերագույն, ինչի նկատ ունենք։ Անպայման համապատասխան փուլում ես ասել եմ, որ չի կարող քնի հանձնաժողով չհրավիրվի մի մարդ, որ եղել է գերագույն գլխավոր ժամանակ, առաջ ժամանակ, որը պետք է պատասխանի ամենակարևոր հարցին։ Ամենակարևոր հարցին, որպեսզի մենք կարողանանք տանք, մենք ինքներս պետք է պատրաստվենք այդ հանդիպմանը։ Իսկ ո՞ն է այդ ամենակարևոր հարցը։ Իսկ ինչ ես կարծում, ո՞ն է այդ ամենակարևոր հարցը։ Այս կբարձրաձայնեմ, երբ որ կհրավիրենք այստեղ դրան հետևում, իսկ դրանից հետո, երբ որ դուք շրջապատեք ինձ կամ հրավիրյալին, դուք այդ հարցը կտաք, թե ինձ, թե նրան։ Գուցե այդ նիստը բաց է։ Ես ուրիշ նպատակ ունեմ, ես մի հատ նիստ ուզում եմ անեմ, և հանձնաժողովի անդամները ողջունել են այդ իմ նախաձեռնությունը, մի տարածքում, որը կրում է մեր հերոս տղաներից մեկի անունը։ Ո՞ր նիստը։ Ամենակարևոր նիստերից մեկը։ Որն եք համարելու ամենակարևորը, պարոն Քոչարյան։ Դա հանձնաժողովը պետք է համարի, ոչ թե պարոն Քոչարյան։ Չէ, հանձնաժողովը ինքը նկատնեմ հանձնաժողովին նաև։ Մենք կքննարկենք և կգտնենք, թե այդ կարևորը որն է, և այդ նիստը, չգիտես ինչի, երբ որ ես եղա այդ տարածքում, հասկացա, որ այդ նիստը պետք է այդտեղ լինի։ Որտեղ կարելի է։ Մեր ապրիլյան հերոսներից մեկի անունը գրող տարածքում։ Ես չգիտեմ, ես է որևէ անունը չեմ։ Ոչ, չեմ կարծում, ես չեմ կարծում, ես չեմ կարծում։ Ուզում եք ասեք, պետք է փախնի Միքայել Հարությունյանի մոտ։ Ոնց կարելի է ապրիլյան կներեք, ապրիլյան քննիչ հանձնաժողովի հրավերին ոնց կարելի է չարձագանքել։ Ես դա չեմ պատկերացնում, դա նշանակում է քաղաքական ինքնասպանություն, եթե իրենք քաղաքական հեռանկար տեսնում են իրենց կյանքում, բայց հարցերի պատասխանով դիտը։ Ո՞վ պետք է տա, պետք է տա այն մարդը, հա, Ռոբերտ Քոչյանը գնաց հիվանդանոց, հասկացանք, ինչքան պետք է հիվանդանոցում օրգանները վիրահատի,
պետքա մի օր պետքա գա դատարան եւ պատասխանի հարցերին։ Քնիչ հանձնաժողովը նույնպես իր հրավիրվածներին ակնկալում է, որ ըմբռնումով կմոտենան։ Ես այսօր ցերեկը կարծեմ մեր հարցազրույցում, հա, հանձնաժողովից հետո բացատրեցի Բալայանի Բալասյանի այդ փոքր էպիզոդը։ Եվ շատ հստակ, եթե Բալասյանի վիճակի հասկանա ինչի մասին է խոսքը, եւ այն մարդիկ, որոնք Բալասյանյանին բրդում են տարբեր հարթակներ, պետք է հասկանան, որ Ապրիլյանը լուրջ ուսումնասիրության տակ է։ Եվ այստեղ պարզապես անիմաս հայտարարություններով ինչ որ հերոսապատումներ կերտել, իսկ մենք լսում ենք նաև հերոսապատումներ կերտած երեխաներին։ Դա մեր ամենածանր օրերն են, ասեմ ես։ Մեր հանձնաժողովի ամենածանր օրերը այդ երեխաներին, երբ որ մենք լսում ենք։ Եվ ես չեմ թողնելու, որ որևէ մեկը նրանց խիզախությունը, նրանց հերոսապատումը գողանա։ Չի լինելու դա։ Չէ, անգուցե գտնեն իրենք, խոսքս նաև Սերսարքսյանին է վերաբերում, որ այս հանձնաժողովը… Դուք չէ գտնում Սերսարքսյանին, հարցերը տվեք, ես չեմ բացառում, բայց ես չգիտես ինչի, ներքուս վստահ եմ, որ հանձնաժողովի յուրաքանչյուր ուղարկած հրավերին բոլոր արձագանքելու են։ Իսկ սուտ… Ես նույնիսկ վերջերս ասում էի, որ ես պետք է մենք ոչ թե հրավիրենք Միքայել Հարությունյանի տեղակալին, այլ պետք է ինքը գտներ ճանապարհ գար այստեղ, որտեղ սա բացառիկ շանս է, եւ ես նույնիսկ որպես գարանտ, հա, որպես հանձնաժողովի նախագահ, իմ գործընկերների հետ միասին հանդես եկանք, որ արի, որևէ վտանգ քեզ չի սպառնում, որովհետև դու եղել ես այս երկրի պաշտպանության նախարարը, գլխավոր շտաբի պետը, մի փախի, սա մարտի 1-ի թեման չի, եւ մարտի 1-ն էլ քո թեման չէր, մարտի 1-ը մեր զինվորականության դեմ ուղված պրովոկացիա էր, եւ այսօր թող չասեմ, որ որևէ մեկը մեր զինվորականությանը, չգիտես ինչի, դրած հալածում, այդպեսի բան չկա, մենք ասում ենք, այլևս զինված ուժերը չխառնեք ձեր կեղտոտ քաղաքական խաղերի մեջ։ Եվ պետք է բանակը ինքը գտնի այդ ուժը, որ երբևիցե թույլ չտա, որ քաղաքական ուժերը իրենց իշխանությունը պահելու հարցում զինված ուժերը դիտեն որպես իշխանությունը պահող գործիք։ Հենց մարտի 1-ի դասը հենց դա է, համար 1-ը։ Եվ Ռոբերտ Քոչյանը պետք է գա դատանի դալիչ եւ ամենակարևոր հարցը պատասխանի. ով էր իրան թույլ տվել զինված ուժերը մցնի Երևան քաղաք։ Այդ հռոմեացիները խելք չունեին, հա, որ ասում են Ռուբիկոնը պիտի չանցնես։ Այդ մենակ Ռոբերտ Քոչյանն էր, հասկանում եք, որ կարա իշխանությունը պահելու համար բանակը կիրառի, իսկ բանակի դեմ ժողովուրդ հանձնեն ինչ պետք է անել։ Ուզում ասեմ, Ապրիլյանը շատ կարևոր թեմա է, ինքը շահարկման ենթակա չի, ինքը մեզանից արդարացված և արդարացի է, որ մեզանից ստանում է այսքան ուժ, եռանդ, էներգիա, մենք մեր աշխատանքով պետքա խոնարհվենք մեր առաջնագծում զոհված երեխաների առաջ։